Բարև, ես Էլինան եմ, եթե ինձ չեք մոռացել, ես սկսել եմ պասիվ լինել, ավելի ուշ եմ նկարում վիդեոներ, քանի որ պարապմունքների եմ դասերի եմ ու չեմ հասցնում ու նաև մտքեր չունեմ, բայց այսօր մենք նկարում ենք էլի փորձարկման վիդեո, նոր խանութում էի ու վերցրել եմ սենց իքը տարբեր բաներ, բայց քանի որ չկողմնորոշվեց ինչ վերցնել, ես անգամ սենց հեշտ բաներ եմ վերցրել, ինչ որ շատ տարօրինակ չի, որ կարակ հանդիպեք շատ տեղեր, բայց ամեն դեպքում փորձ նաև կան ստեղ բաներ, որ փորձել եմ ես չի, որ չեմ փորձել, բայց շատ վաղուց, ոչինչ, հիմա մեկ անգամ էլ կփորձենք ու ուսով եմ կհավանեք, գնացինք։ Դե առաջինը եկեք սկսենք սրանից։ Սրանից խանութներում շատ եմ տեսել ու ճիշտ ասած փորձել եմ սենց բան, բայց այս ֆիրմայից չէ, ավելի քիչ ուրիշ ձև ու շատ էի սիրում, այն 5% բուֆետում էին միշտ դրանից եկան։ Հիմա եկեք սա փորձենք, ասեմ, որ տարբեր համերը կար, բայց ես անգամ որոշեցի սովորականը փորձեմ, այս ֆիրմայի մենակ փորձել եմ մի անգամ սենց դրան սպիտակ բաները, մի շատ ա դուրս եկել, հիմա փորձենք սովորականը, բայց նրանից, որից որ ես ուտում էի, չեմ հանդիպել, բայց լրիվ նույն հոտը ունի, ինձ թվում ա կարող ա զուտ, չգիտեմ, անունն եմ փոխել, որովհետև չգիտեմ, հոտը նույն հարավ է, փորձենք։ Չէ, լրիվ նույն բանն ա, չէ, ոչ մի տարբերություն չկար, ուզում ա սա իմ հենց այդ հին, որ ասում ես սիրում եմ դրանցից ա, ուղղակի փոխել են անունը, որ ես չտարբեր, բայց շատ լավն ա սրանցից, շատ եմ սիրում, ուղղակի ափսոս, որ տուփի մեջ միշտ քիչ ա լինում, գնահատում եմ 10-ից 9, որովհետև շատ լավն ա։ Հաջորդը եկեք փորձենք սա, սրանից ինձ թվում ա փորձած կլինեք, ես էլ եմ փորձել, ճիշտ ասած ասեմ, որ ես շատ քաղցրակեր չեմ, շատ հազվադեպ եմ ուտում ու այդքան շատ չեմ կարողանում ուտել, բայց ինչ արեց, լավ փորձենք։ Իրականում սովորական ուտելա է, ոչ մի ինչ-որ տարօրինակ ավելացումներ կամ չգիտեմ հավելումներով բան չզգացի, բայց այդքան էլ դուրս չեկա, որովհետև վրայի խրթխրթան մասը մի քիչ անկապ էր ու հաստատ սրանից ավելի համով բաներ կգտնեք, ճիշտ ան ուտելան ես սիրում եմ, բայց ինքը շատ քաղցր է, հիմնականում ավելի շատ վաֆլիների կամ ֆրեշերի վրա եմ լցնում, տենց եմ օգտագործում, որովհետև հենց տենց ինքը շատ քաղցր է իմ համար կոնկրետ, ես էլ մի հատ սենց գծում ես, արդեն զգում ես, որ ինքը շատ քաղցրա, բայց ես վրայի խրթխրթան բանը դուրս չեկավ, դրա համար գնահատում 10-ից 4 երևի, կարելի էր վրանը, չգիտեմ, ասենք սենց խմորից կամ բան որ լիներ, ավելի համով կլիներ, սենց 4 այդքան էլ լավ չէր։ Հաջորդը փորձում ենք սա, ոնց տեսնում եք, այսօր մի քիչ հասարակ բաներ եմ վերցրել, բայց ամեն դեպքում ես գոհ եմ իմ գնումներից, գոնե նենց բաներ եմ, որ ծանոթ եմ, թեկուզ եթե չեմ փորձել, վստահ եմ, որ համով ա լինելու։ Seven Days ես փորձել եմ սրանցից ուրիշ համերը, ես համը չեմ հիշում ճիշտ ասած փորձել եմ, թե չէ, բայց լավ։ Շատ լավն ա, ես իրենց միշտ սիրել եմ, մանավանդ որ ես լիկյոր շատ եմ սիրում, իրա մեջ մի քիչ թեթև լիկյորի համ կա, շատ թեթև ու սենց ես մեջի կրեմայի մասը շատ լավն ա, էլի գնահատվում 10-ից 9, արդեն որ սենց իրար հետևից բաներ ես փորձում, մի քիչ համը սկսում ես չզգալ, բայց իրականում շատ լավն ա։ Հաջորդը փորձում ենք սա, ասեմ որ ես առաջ հակում ունեի սենց բաներին, սենց ոնց ասեմ, սնեյք են ասում, հա, այդ սնեյքերի հանդեպ ու միշտ առաջ սրանցից շատ էի ուտում, բայց այս կոնկրետ այս ֆիրման չէ, փորձել եմ ուրիշ ֆիրմայի բաներ ու շատ ա դուրս եկել սրանը, փորձել եմ շոկոլադը, բայց սրա բոլոր համերը փորձել եմ, բայց սա ոնց որ նոր էր, կամ ես չեմ հանդիպել բանան շոկոլադ, բայց սա շատ եմ սիրել այդ համերը ու ինձ թվում ա սա էլ ա շատ լավը լինելու, ինչ որ եկեք փորձենք, արդեն բանանի հոտը սենց միանգամից զգացվում ա, սենց բաներ շատ եմ սիրում։
շատ լավն է։ Ճիշտ է, ընդհանրապես շոկոլադի համ չզգացի, մենակ զգացի թեթև բանանի համ ու ըստ վրա իր այս ավսյանկայի համը։ Բայց ամեն դեպքում բանանն էլ վատը չէ, դուրս եկավ գնահատում 10-ից 8 կամ 7, չգիտեմ։ 7։ Ու վերջինը եկեք փորձենք այս սոկը։ Ոնց հասկացեք, այս մեր այսօրվա մինուճար սոկն է։ Ճիշտ ասած, ես հյութեր սիրում եմ, բայց սա ինչ որ ինձ անծանոթ էր, առաջին անգամ եմ տեսնում։ Ես հիմնականում շատ եմ սիրում Dobry սոկեր, առաջին Օյանին էի շատ սիրում, հիմա Dobry-ը այս ծողիկների միջալոց ինձ կարտոնից ընդհանրապես չեմ սիրում։ Այդ արդեն մինուս է։ Հա, իմիջալոցում ուրս մուլտիֆրուկտ համնա։ Իշնոսած այդքան էլ ֆիրմայի անունը լավ չի հասկացվում, լոգոն էլ է շատ վատը։ Սկսենք այդտեղից, ես դրանց էլ եմ իրականում ուշադրություն դարձնում, որտեղ լոգոն շատ բան է որոշում, իսկ այդտեղ նայեք, ոնց որ լոգոն սենց այն որ պատահական սենց մեծացնում ես, լոգոն սենց մեծանում է ու չի երևում, այ տենց ոնց որ առած լինի, ոնց որ սխալված լինեն, որ մի քիչ ավելի հավաք լիներ, ավելի սիրուն կլիներ, չգիտեմ, համաձայնեք ինձ հետ, թե չէ գրեք կոմենտներում։ Բայց կարևորը համնա, եկեք փորձենք, որտեղ ուղղակի լոգոն այնքանով է կարևոր, որ եթե լավը չեղավ, մարդկանց չի գրավի, ու եթե անգամ մեջինը լավը եղավ, այդ արդեն լոգոից չեմ պատկերացնի, բայց հիմնականում այն սոկերը, որոնք որ ունեն շատ սիրուն լոգո, իհարկե ոչ բոլորը, բայց հիմնականում մեջը շատ անհամ զզվելի բաներ ա լինում։ Հիմա չգիտեմ, կարող ասել է լոգոն վատն է, բայց ավելի լավ սոկ հինեց, որ եկեք փորձենք։ Հյութերից ամենաշատը սիրում եմ մուլտիֆրուկտը, բայց սա ինչ-որ շատ տարօրինակ էր, ու բացի դեղից էս ընդհանրապես շատ մրգերի համ չէր գալիս, մի մրգի համ էր գալիս, չգիտեմ, երևի էսա կամ նարինջի համ էր գալիս, մենակ սա սուր ինչ-որ համ էր թթվաշ, ու մնացած մրգերի համը ճիշտ ասած չզգացվեց, բայց չէ, այդքան էլ դուրս չեկավ, ամեն դեպքում Dobry կամ Noyan հիմնական ինձ մուլտիֆրուկտը կամ բան ավելի լավն է, որովհետև ընդ որս ճիշտ է քաղցրը ավելի թանձր է ասենց, բայց ընդեղ երակի համնա շատ իհարկե, բայց ամեն դեպքում քիչ-քիչ շատից այն ավելի լավն է, այս ինձ այդքան էլ լուրջ չեկավ, ու ձողիկի լոգոյի համար էլ գնահատենք 10-ից 2։ Չէ, ճիշտ եի ասում։ Լեո, բարև արա Լեո, եկել ես վիդիոյի մեջ, եկել ես փորձես Լեո, ան արի փորձի, ես քեզ կտամ, չնայած ինքը ինձ մամար չի սիրում, լավ, ինչևիցե, այսօրվա համար պատրաստել էի այսքան, ուզում եմ հավանեցիք չմոռանաք վիդեոն պահել ձեր լայքերով, բաժանորդագրություններով, նաև հետևեք անպայմանին Instagram-ի էջին Ներին Մարտիրոսյանն, եթե ունեք վիդեոների հետաքրքիր առաջարկներ անպայման գրեք կոմենտներում, հուսով եմ չեմ կորի, կաշխատեմ ավելի շուտ վիդեոներ տեղադրել, ամեն դեպքում կխնդրեմ, որ հասկանալով մոտենաք, քանի որ ժամանակի առումով ընդհանրապես չեմ հասցնում, կոմենտներում եք գրում եք լայվ արա, Instagram-ից կարող եք հետևել, հիմնականում Instagram-ով շատ եմ լայվեր անում, այսօրվա համար այսքանը, գնացի, բակա!